ինչի եք եկել։ Չի կարելի անշնորհակալ լինել։ Եկեք դուք ինձ համար ոչ մի բան մի արեք, որ շնորհակալությանը չսպասեք։ Ես որ խոսք եմ տալիս, անում եմ, այնպես որ դու այստեղ երկար չես մնա, դուրս կգաս ու բանտում էլ հաստատ չես հայտնվի։ Թե իմ խելքին ինչ փչես, որ ես ինձ օգնություն խնդրեցի։ Ալիկը քո ինչն է։ Ինքը ձեզնից լավ մարդ է։ Լավ է, որ սիրում ես իրան։ Բայց ես չասացի, որ սիրում եմ իրան։ Լավ, դու Ալիկին որպես ով ես ճանաչում։ Որպես հոպար, պարշչի, դուք իր այդ ավելի մոտիկ եք, դուք չգիտեք իմ ինչն է։ Այդ ինքն ես այդպես ասել, որ հոպարը դա։ Հոպարը սա քերի, սա ինչ տարբերություն։ Ինքը այն մարդն է, ով մեզ միշտ օգնում է պետք եղած ժամանակ։ Ես իրան պիտի զանգի։ Դու ճիշտ մարդու ես դիմել քեզ օգնելու համար։ Մենակ թե մի փոքր համբերություն ունեցի։ Ես համբերություն ունեմ, բայց դուք էլ ձեզ մի տանջեք, ես հոպարին կասեմ ինքին ստեղից կհանի։ Դակ, ուրեմն հոպարին, հա։ Հա, գնացեք, էլ ինչի եք եկել։ Լավ, ես կգնամ, բայց դու համոզված եղի, որ այստեղ երկար չես մնա։ Ինձ ձեզնից էլ բան պետք չի, ես կարամ սաղ կյանքս էլ ստեղ մնամ։ Չէ, դու երկար չես մնա այստեղ, հոպարը անպայման կհանի քեզ։